Ավելի քան 100 միլիոն մարդ սուրճ է խմում ամեն օր միայն ԱՄՆ-ում։ Սուրճն ամենատարածված ըմպելիքն է ամբողջ աշխարհում։ Այն պարունակում է որոշ կարևոր օրգանիկ միացություններ և սնուցող նյութեր, այդ թվում նաև վիտամին B։ Սուրճի ամենակարևոր բաղադրիչներից է համարվում կոֆեինը, որի չափավոր օգտագործման դեպքում դուք կստանաք բազմաթիվ օգտակար հատկություններ ձեր առողջության համար։ Վերջին ժամանակներում բազմաթիվ ապացույցներ են եղել, որոնք ցույց են տվել, որ մուկ ըմպելիքը կարող է բարելավել ձեր առողջական վիճակը, օգնելով կանխել դիաբետը և նվազեցնել հյարթի հիվանդությունները։ Սուրճը նվազեցնում է երկրորդ կարգի դիաբետի զարգացումը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ չափավոր սուրճի օգտագործումը 3-ից 5 բաժակ օրվա մեջ կարող է նվազեցնել երկրորդ կարգի շաքարային դիաբետի զարգացումը, որով մեր ժամանակներում տարապում են ավելի քան 300 միլիոն մարդ։ Սուրճը նվազեցնում է մի քանի տեսակի քաղցկեղների առաջացման հավանականությունը։ Համաձայն հետազոտությունների, սուրճը կարող է շատ օգտակար լինել որոշ դեպքերում։ Իրականում սուրճ խմող մարդիկ ունեն 40%-ով ավելի քիչ լյարդի քաղցկեղի զարգացման հավանականություն, որը համարվում է երրորդը մահացության թվով ամբողջ աշխարհում։ Սուրճը կարող է խթանել սրտի առողջությանը։ Իրականում հետազոտությունները ցույց են տվել, որ նրանք, ովքեր խմում են 4 բաժակ սուրճ ամեն օր, ունեն 11%-ով ավելի քիչ հավանականություն սրտի կաթված ունենալու։ Սուրճը կարող է պաշտպանել Այցհայմեր հիվանդությունից։ Հետազոտությունները ցույց են տվել, որ մարդիկ, ովքեր սուրճ են խմում, 65%-ով կրճատում են այս հիվանդության հավանականության առաջացումը։ Սուրճը կարող է զգալիորեն նվազեցնել դեպրեսիան։ Առանձին հետազոտություններ ցույց են տվել, որ մարդիկ, ովքեր խմում են օրական 4-ից 5 բաժակ սուրճ, 53%-ով ավելի քիչ են հակված ինքնասպանության։ Սուրճը կարող է խթանել ճարպի այրմանը։ Գիտականորեն ապացուցված է, որ կոֆեինը կարող է արագացնել օրգանիզմի ճարպի այրումը 10%-ով։ Սուրճը օգնում է ձեզ ավելի երկար ապրել։ Մինչև այս ենթադրությունը անցկացվել են բավականին շատ հետազոտություններ, որոնք ցույց են տվել, որ սուրճ խմելն իսկապես քչացնում է վաղաժամ մահերի հավանականությունը։